Պաշտպանել են Արարատ Արմենիային։ Գույները գրում է Արարատ Արմենիան, Արթուր Սերոփյան փոխանցում Տենտոն Յենեին, մտավ տուգանային հրապարակ նիգերացի ֆուտբոլիստը, արվածում է Տենտոնը կենտրոնով, ոչ այդքան ուժեղ, եւ ամյակը նշեց, ինչի առիթով շնորհավորում եմ ակումբի ամբողջ անձնակազմին եւ այդ տոնական օրվանից հետո սա առաջին հանդիպումն է Փյունիկի ուջիչ Կասիո Շեիթ մենապայքարին, հետևելը եւս շատ հետաքրքիր է։ Բավականին ատլետիկ կազմվածք ունեցող պաշտպանը այսօր անընդհատ պետք է շատ ուշադիր լինի Յուրի Չիչի նկատմամբ, Բարսումյան եւս մեկ հարված Ստանիսլավ Բուշնևի դարպասին, նոր է փորձում գրող կառուցել Վարդան Մինասյանի թիմը, կարողանում է շատ լավ դիմավորել։ Փափուկ փոխանցում Լուկա Յուրիչիչ, Արսեն Բեգլարյան գեղեցիկ սեյվ Հայաստանի հավաքականի դարպասապահի, անգամ կարողացավ ընդունելու փոխանցել թիմակցին եւ շատ արագ փոխեցին նաեւ գրոյի ուղղությունը Արարատ Արմենիայի խաղացողները Ալվին Տերամ, Արթուր Սերոփյան, Ալլամաո բացվեց, բայց նրան կրնկակող հետապնդում էր Սեմ Հենդրիքսը, Արթուր Սերոփյանը չցանկացավ գնալ ռիսկի եւ ուղիղ գծով առաջ ուղարկել գնդակը, Սերոփյան չկախտում, Սերոփյան ֆանտաստիկ գոլի հեղինակ է դառնում Արթուր Սերոփյանը, 1-0 Փյունիկը բացում է հաշիվը եւ 31 րոպե քիչ առաջ դրա մասին էի խոսում, Սերոփյանին թվում է լավ էին վերահսկում եւ իսկապես Արթուր Սերոփյանը այդքան էլ շատ տեղաշարժերի հնարավորություններ չէր ունենում, բայց ինչ անցում ձեռնարկեց, ինչ խաղարկում էր եւ հիանալի արված առաջ էր եկել մի փոքր, նաև Ստանիսլավ Բուշնևը միգուցե դա էլ իր դերը խաղաց այս գոլում, բայց կատարյալ արված էր Արթուր Սերոփյանի կողմից։ Գավաթի խաղարկությունում Արթուր Սերոփյանի երրորդ գոլը, երկրորդ գոլը ներողություն ընթացիկ խաղարկությունում քի շարժում ու գնդակը նվիրեց մրցակցի պաշտպաններին, այստեղ էլ խլում են, վերադարձնում են Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, Ամբարձումյան կենտրոն հարված է հետևում, վերջապես Մոհամեդ Յատարան հարվածում է, բնականաբար քիչ անց արդեն կարիք կլինի որոշակիորեն թարմություն հաղորդելու եւ կտեսնենք նաեւ մարզիչների կատարած առաջին փոփոխությունները, շատ ռիսկային էր Տենտոն Յենե, Տենտոն գնդակը չի հայտնվում դարպասում, հիանալի հնարավորություն էր, թարմություն ներարկեց խաղին Եղիշե Մելիքյանը, վտանգավոր գրող Փյունիկի կողմից Կասիո Շեիթն է անում գնդակը, փորձեց անել ավելի ճիշտ դուգանային հրապարակից Օտո Պանչո Բեգլարյան, հիասքանչ սեյվ հերթական Արսեն Բեգլարյանի կողմից, բրավո Դեբլե, ակագրող Արարատ Արմենիայի կատարմամբ Տենտոն, Տենտոն տարավ մինչև վերջ գնդակը, Տենտոն Յենեն փոխանցում հետ Մոհամեդ Յատարա, արված եւ անդրադարձ եղավ ու Ստանիսլավ Բուչնևը շփոթ հեռացնում են գնդակը Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, Շաղոյան հարակակագրոյի հնարավորություն, Տենտոն Յենեն բացվեց, Ջիրար Շաղոյանը ստանում է փոխանցում, Շաղոյան փափուկ արված եւ դարպասածողն է փրկում այստեղ Փյունիկին, ինչ հնարավորություն էր, հասնելու է, հասնում է այս գնդակին Հովանես Հարությունյանը, Կամո Հովանեսյանի շրջանցեց Հարությունյան, հարված բարձր է ընթանում գնդակը Սերժ Դեբլեն, գրեթե 11 մետրանոց նշակետից բարձր է հարվածում, ապանում է այս առավելությունը Վարդան Մինասյանի թիմը, թե ոչ, ամենայն դեպս առայժմ շատ վստահորեն կատարում է առաջադրանքը Կամո Հովանեսյանն, հիմա դուրս գալիս մենակ Հովանեսյան, Բուչնև փափուկ արված էր։